Puis, on vient de... Եվ պատիկ նորժան է պատրությունը,
Assistenza, fatta stanno con una morte, dai, quindi il corso ne ho un certo fatto, però se tu fai vuoi, vuole le altre mai tutto, dai, ma poi vuoi già ne ci catare, anche non posso fare tu ne hanno inserito parte lui, io ce l'ho fatto in quasi una parte tu ne, forse era il mamma, ma era da bere un lungo papà, assistenza ci ne c'è. Che corso una segmento? Gordo de cal, fatta stanno con mi fatta stanno, dai, vuoi che ne c'è un pezzo, ma non c'è un pezzo, ma non c'è un pezzo, ամենևին խոսրով հարությունյանին որև է մի դում չեն ունեցել իրավորելու, զրպատելու և նշված դիրքորոշումը հայցելով պնդում են, որ ընտերության տեղ են ունեցել արկահայություններ ու մի քանի նախադասություններ, որոնք ամենևին խոսրով հարությունյանին ուղաց չէ, ցանկանում ենք ավելացնել հետևյալը, որ այդ մանրը տեղեցելը պատասխանատվում դիրքորոշումը մենք ավելի քան հստակվում է, և հայտնում ենք այն կարծիքը, որ որևէ ձևով վերաթուրված չեն գործում ներկայացված փաստական հանգամանքները հայցապահանջի, և ըստ էության գտնում ենք, որ այո, Արման Բաբաջանյանը 2019 թվականի ապրիլի 18-ին ազգային ժողովի գրագումար միստով հրապարակավ ինվստահող Խոսրով Հարությունյանի վերագրել արտահայտել կարծիք, ավելի քան կարծիք դիրքորոշում և արտահայտություն է հայտնել այն մասին, որ Գարեգին Բաղրամյանի իր պաշտոնավորման ընթացքում բազմաթիվ նախկին բարձրաստիճան պաշտոնյաների, զինվորականների հանձնաժողովը տվել է արտոնագրեր հեկելի ջրային ռեսուրսների կառավարման և ակնհայտել, որ վայր այդ խորհրդում բազմաթիվ իրավախախտումներ են տեղի ունեցել, թալան են տեղի ունեցել և դրա ընդհանուր արման Բաղրամյանի կարգավորման հայացքի ներքո և մասնակցությամբ։ Ընդհանրապես այդ պաշտոնյաները, այօրինակ Ամման Հովսեփյանը, Խոսրով Հարությունյանը, տարբեր գեներալներ, երբ որ դուք լիցենզիա է տրամադրվել, հենց խոսքից է վճվելումը, հիդրոէլեկտրական կառուցելու և դրանք շարունակում են իդեպ մնալ այդ մարդկան սեփականության տակ, որևէ ձևով ձեր գործնության ընթացքում փորձել եք դիմադրել, թույլ չտալ չհամաձայնել այդ հանձնաժողովի որոշումներին, թե ոչ։ Երբ որ այդ հարցի վերաբերյալ պարոն Արանյանը հայտնել է կարծիք քարային, որ լիցենզիաները տրամադրվել են բազմաթիվ օրենքի շրջանակներում, ի պատասխան դրա Արման Բաբաջանյանը օգտվելով արձագանքի իրավունքի ազգային ժողովի գրագումարի ստո հստակ հայտնել է նաև, որ հանրության շահը չի պաշտպանվել, դեռ ավելի հանձնաժողովի կողմից այլ շատ կոնկրետ սուբյեկտների իրավունքը պաշտպանվել, որոնց զբաղված են եղել թալանով և ըստ էության Բաղրամյանը հանձնակից է եղել այդ թալանին։ Արմենի դատարան ըստ էության ևս մեկ անգամ գնահատելով Արման Բաբաջանյանի հայտնած կարծիքը արտահայտել ժողովի գումարի ընթացքում ոչ միայն կարծիքը նաև արտահայտել է իր հստակ գնահատականը առայն, որ Հայաստանի Հանրապետությունում պաշտոնյաներին այդ ու Խոսրով Հարությունյանը տրամադրել է արտոնագին հեկերի և ջրային ռեսուրսների կառավարման, այդ ժամանակահատվածում թալան են տեղի ունեցել, որի մասնակիցը եղել են այդ Խոսրով Հարությունյանը։ Ըստ էության վերցնելով գործի փաստերը, պատասխան կողմի դիրքորոշում ակնհայտ է, որ արտահայտությունը կարտարվել է հրապարակային ազգային ժողովի 2019 թվականի ապրիլի 18-ի գումարնիստում արտահայտությունը կատարվել է փաստի մասին, որ Խոսրով Հարությունյանը օրինախաղման փեկերի և ջրային ռեսուրսների կառավարման արտոնագիր հստակել, կատարվել է թալան և օրինախաղման։ Կատարված արտահայտությունը չի համապատասխանում իրականությանը, Խոսրով Հարությունյանը երբևէ հեկերի կամ ջրային ռեսուրսների կառավարման արտոնագիր չի ստացել և բնականաբար նրան չունեն ապարակը, մյուս անտեղի մեղադրանքները, օրինախաղում և թալան տեղի ունենալ չեն կարող ուղղակի։ Կատարված արտահայտությունը համանիստանում է հայցվորի պապի վարժանապատվություն և գործարել համբավ արանավորով, քանի որ դրանք սուտ են և չեն համապատասխանում իրականությանը և որևէ վերաբերելի և թույլատրելի ապացույցով չեն կարող հիմնավորվել։ Ժամանակակից դատարանը նշված որոշման հիմնարկի վերլուծություններում արձանագրել է հետևյալը, որ անձի պատի վարժանապատվությունը կամ գործարել համբավ նահատավորելը համարվում է իրավախախտում, սակայն ոչ քրեորեն բացրելի արագ,
Այդ իրավապահտում ենթադրում է համարժեք փոխհատուցում, որը անհրաժեշտ է անձի պատի բաժանապատվությունը կամ գործարար համբավը վերականգնելու համար, եւ այդ փոխհատուցումը չպետք է շփոթել բուժային վնասի հետ։ Սահմանադրական դատարան նշել է որոշման 6-րդ կետի վերլուծություններում եւ արձանագրել, որ միջազգային իրավական պրակտիկա միավորակ եւ զրպարտություն որակումների հիմնական տարբերությունն այն է, որ զրպարտության բարակալ խոսքը վերաբերում է դիտավորությամբ կերպ իրականության չհամապատասխանող փաստերի, հաստատի տվյալների տարածման միջոցով, անձի արժանապատվությունն ու արահետավորելու, նրան անցանկի կամ սանցանկի մեջ իրականությանը չհամապատասխանող փաստերի հիման վրա վերադրելու, իսկ վիրավորանքը ենթադրում է անձի դիտավորության նախամտածված նվաստացում։ Այս տրամաբանությունն է դրված նաև քննության առկա հոդվածով հակասությունների բնորոշման հիմքում և գտնում է, որ սենք կառուցակական գործում էական նշանակություն ունի վեճի լուծման համար։ Հիմք ընդունելով վերը նշված հարգելնակարան, պատասխանող կողմի դիտորոշումները գտնում են կանգնումը պատասխանատվությունը չխուսափելու ուղղված հնարավոր միջոց և խնդրում ներկայացված հայցապահանջը բավարարել ամբողջությամբ։ Թե կորինակ ընդունել, որ ծիսի փոխանցվի պատասխանող կողմի ներկայացուցչին, թե կորինակ ներկայացուցչին։ Սույն պարտակրոտ տերության ընտերյալ եր տավության տերնամի է, ավ իտորոշում պատասմանովի ներկարշի կոմիտ ներկարսած առատության վերաբերը, ավ ես հրավոր պաստակրտի մեջ նաև նշված է այն պաստական անդրամանքը, որը դուկանավոր այդեցի, որ այդ հարցու պատասխանը հարցը ինչերներուց հետո պատասխանի, այսպես ասած, պատասխանելուց հետո Գարեգի Բաղրամյանի կողմից Արման Մարգարյանը, այսպես ասած, օգտվելով արձագանքելու իրավունքից ուղղակի ինչ-որ հայտարարություն է արել, այո։ Այսինքն հիմա դրանց մասին դուք ձեր կողմից ներկայացված 17 մայիսի 2017 թվականի դատարանի ներկայացված հայցադիմումը դեպի պաստական մանրամասի մասին ոչինչ չի նշվում։ Ստերության հարգելի դատարան, հայցադիմումում նշվել է այն դիրքորոշումը և այն պաստական հիմքը, թե ըստ էության ազգային ժողովի լիարգումարնիստում ինչ արտահայտություն է կատարվել Արման Մարգարյանի կողմից։ Ամբողջ տեքստը նշված է հայցապահանջի հիմքում։ Երբ որպես պաստի մասին դատարանը, այս ասած, քաղաքացիական դատավարության մոտիկի իմաստով, պաստական անվանումի վերաբերյալ այսպես ասած հարցը տալիս։ Ստերության նաև հայտնեցի, օգտվելով իր արձագանքի միավորի, ինչ-որ դատավարություններ արվել անվանումի կողմից, նաև հայտնեցի, որ վերջինս արձագանքելով ասել, որ ինչ-որ անվանումի անհրաժեշտ շահը ապրել էր, այնպես ասացի, հա։ Ոչ, հարգելի դատարան, արձագանքելով պատասխանով հայտնել է, որ ըստ էության հանրային ժողովի կողմից պաշտպանվել է ներքին հանրային շահը, այլ պաշտպանվել է կոնկրետ սուբյեկտների շահը, որոնք հանրային շահը դերմինելու կարող է։ Այո, բայց ըստ էության, հարգելի դատարան, մենք արդեն դրա մասին խոսել ենք մեր հայցապահանջի առաջին երկրորդ մասը հայցերության հարգելի նկարագրության մեջ, որով ըստ էության հայտնել ենք մենք դա կոչում ենք թալանի վերաբերող, որ ևս մեկ անգամ փորձել է ըստ էության պատասխանով թալանի անդրադառնալ, որ այդ լիցենզիաների շրջանակներում, որը ստացել է նաև Խոսրով Հարությունյանը, տեղի ունեցել թալան։ Մենք հետ այդպես նշել ենք, որ ըստ էության հրապարակ մեղադրվել է Խոսրով Հարությունյանը ապօրինությունների և հանցագործությունների մեջ, մասնավորապես ելույթում ասելով, թե իբր Խոսրով Հարությունյանը հետերի և ջրային ռեսուրսների կառավարման ապօրինի արտոնագիր է ստացել և այդ ոլորտում օրինախախտումներ և թալան է կատարել։ Մենք ամբողջ կոմպլեքսին արդեն անդրադարձել ենք մեր հայցադիմումով և դա ուղղակի վերաբերվում է պատասխանող կողմի կողմից ներկայացված հանրությանը, որ որևէ ձևով նման մեղադրանք պարոն Բաբաջանյանի կողմից ինքնստահորդի կրված չի կայացել։
Da, prima fiscalitatea Ganghi, perea, spiritam din Ciores, Bolivice, Ar, Bolivice, Mangama, nici ca nici pe ce. După normii ani, ne-ai spartat tu, nu și nu. Vor pasti, algoritmul acela, vor arta gânchele, parcă va face în ea. Și arta acțiunile de fapt, în dumneavoastră. E mai apropiat cu եվ անձագանքերում ենք, ընդհանուր արմա հազվային ժողովում հնչեցված կարծիքն են արտահայտում ամբողջ կոնտեքստում, ձերբարտություն և իրավորած ու բաց մենք օրինակը մտքել ենք ստացել։ Այո։ Հիմա այս դիքորոշումը առաջության վերաբերյալ հաստատող, որ ներկայացնում է, կա։ Բախեք հիմա ներկայացնում։ Դա չի վերաբերում միայն պատասխան հայցադիմումի ներկայացնում հաստատության, դա վերաբերում է գործի քննության ընթացքում պատասխանողի ներկայացուցիչի կողմից հայտնած դիրքորոշումների նաև եւ օրենքը որևէ ձեւով հարգելի դատարան չի սահմանափակում կողմի դիրքորոշումը ինչպես բանավոր այնպես էլ գրավոր դատարանի ներկայացնելու քանի որ մենք դրդում ենք դատական նախապատրաստական փուլում եւ ըստ էության կարող են մեր դիրքորոշումները նաեւ դատականության ընթացքում հայտնել բանավոր ինչու՞ չէ նաեւ գրավոր Նոր աստել, ստերության, ուտարգոչեր դեպում կա որոշակի տեսասած դասակարգարավոր նախատեսված, ոչ թե դիրքորոշման մասինը, այլ որ աստերի մասին, կամ աստերի հստակեց ման, հրազնելու, այսպիսի տրամով առությանք է առությում հայցահանջը,
հատկապես ես հայտարարում եմ, խոսով հարությունյանի կենսագրությանը ծանոթ լինելով։ Եկեք կներեք, Եվ դարդանի մոտեր հարցը առաջացա, որ նոր հաստաս դերթյան ուգայակուչ է, որպես պասկանատին, պահանջի վերաբերյալ ուգայակուչելով այդ պատասխանից հետո, նաև, ասպես ասած, հարցակլանքի երանդին ոգվելով, իլելուման հանգաման կամ ինչ պնդում ա արել իր հայտարարությամբ չկար նշված։
այդ դեպքում հարգելի դատարան, ըստ էության մեզ համար կարող է այն հաստատան։ Հանգամանքը, որ Արման Համբարջանյանը իր հարցը, իր արտահայտած իր քորոշման ընթացքում ավելի քան հստակ արտահայտել է, որ տեղի է ունեցել Օրինա Խարտուկ եւ Թալան։ Եվ այդ իր քորոշումը վերահաստատել իր արձանագրը ըստ էության հարցին արձանագրելով, պատասխանին արձանագրելով։ Մենք ամենևին բացարձակ հայցադիմում չենք տարանջատել, թե կոնկրետ որ դեպքում ինչ ասել։ Մենք ասում ենք, որ ասել Թալան եւ Օրինա Խարտուկ Արգելի ներկայացուցիչ հայցի առարկան, հաստական հիմնական ուղերի ժամանակ, որ գործողությունը իրականացվելա, ձեր բոլոր հարցերի շրջանակներում, դուք այդ պաստի հանգամանքի վերաբերյալ, որ նաև կրկնվելա, հայտնվելա արձական տեսքով, թե բանավոր քննարկման ժամանակ, թե նաև գրավոր հայցադրում չեք նշում։ Բայց հարգելի դատարան, ըստ էության մենք դեռ նախապատրաստական խնդիրներ ենք եւ հայտնած պատասխանի ելնելով դրանք անդրադարձել են արդեն, որ ըստ էության քանի որ պատասխանը կողմ առաջում է եւ ասում է, որ միտով չի ունեցել զրպարտելու, հայտնում ենք, որ զրպարտությունը տեղ ունել ըստ էության ազգային ժողովի լիակումար նիստի ընթացքում Արման Բաբաջանյանի կողմից հայտնած արտահայտության մեջ։ Ակերի, ուրեմն երեք պետքում, այդ գրավոր հայցադույն պատասխանը ստեղության դատարան ստացվել է սեպտեմբերի 9-ին, ոնց ինչ կապունի, թող է ապարտ է, սեպտեմբերի 5-ին, և առաջին նախնական դատական լիստը, որի ժամանակ որ քննարկվել է, պարզվել է հայցի առաջական հաստական իրավական ընթերը, տեղի է ունեցել օկտեմբերի 17-ին։ Այո։ Եվ օկտեմբերի 17-ին դուք նույնպես այդ հաստական հիմքի հանգամանքի վերաբերյալ, որ նաև շարունակել է, եւ այդ տեղեկությունները, այդ հայտարարությունները նաև կրկին անգամ հայտարարել է, այսպես ասած, արձագանքի իրավունքից կողպելով, դրա մասին անգամ որևէ բառ չեք ասել։ Որովհետեւ նախապատրաստական փուլը հարգելի դատարան ավարտվել է գործի կողմերին հաշվության ուղված համապատասխան գործողություններ կատարելու ուղղորդելով։ Եվ նախապատրաստական փուլը չի ավարտվել։ Այո։ Եվ դատարանը, ասենք դուք ընդունում եք, որ այդ օրվա դատական նիստում այդ հաստական հանգամանքի նաև այդ հիմքի, որ նաև իր այսպես ասած տեղեկությունները հրապարակած Խոսրով Հարությունյանի վերաբերյալ, բացի հարցադրման ժամանակ նաև վերահաստատել է արձագանքման իրավունքից օգտվելու։ Դուք ընդունում եք, որ դրա մասին, չէ, միևնույն է, ընդունում եք, որ դրա մասին թե գրավոր հայցադիմումում, թե նաև օկտեմբերի 17-ի հայցի առնական վաստական իրավական հիմքեր ներկայացնելու, դրա մասին որևէ անգամ չեք բարձրաձայնել, պարզաբանում է, կարիքն առաջանալու դեպքում հայցի այսպես ասած հիմքի փոփոխության իմաստով, թե նշված պարզերը շրջանակը չշգրտվում է լրացվելու կամ պատասխանելու նպատակով, քաղաքացիական դատավարության, նոր քաղաքացիական դատավարության կողմից գրքի գործողության միջակայքից քանի բառ գտնվող, պետք է ներկայացնել գրավոր միջնորդություն։ Մենք չենք փոխում քաղաքացիական դատարանը, դատարանը համապատասխան միջնորդության քննարկման արդյունքով ըստ էության կայացնում է որոշում։ Հարգելի դատարան, ես հայտարարում եմ, որ մենք հայցի առարկան հիմքը չեն փոխում։ Առաջնային մասին չեն փոխում։ Ոստո վերաբերում է հայցի հիմքի, ասպես ասած, հիմքում դրված փաստերի ճշգրիտելու, ասպես ասած, իմաստով ավելացնելու։ Հիմա այդպես է, չէ՞ ստացվում, ձեր ասպես ասած քիչ առաջվա այդ դիվոժնո մեջ։ Մենք չենք ավելացնում, հարգելի դատարան, հայցի հաստական հիմքերը։ Մենք դիր խորոշում ենք հայտում, լրացնելով կոնկրետ հայցապահանջի պահանջը։ Մենք դուք ամենևին հայցապահանջի հիմքերի փոփոխություն տեղի չի ունենում։ Եվ դա հայցվորի իրավունք է։ Ես կիրացնեմ իմ այդ իրավունքը, թե ոչ, հարգելի դատարան։ Հայցվոր կողմ ինքը կորոշի, եդ իրավունք իրացնի, թե ոչ։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ հայցապահանջի
հարգելիս նման իշնորդություն չկա պաստորին։ Ոչ, հարգելի դա չկա։ Այսինքն դատարանը պետք է թույլատրի համապատասխան որոշում կայացնի։ Նոր կայացված որոշումից հետո եթե դատարան թույլատրի, այն ժամանակ արդեն այդ փոփոխությունը ըստերության ընդունվում է։ Հարգելի դատարան, ես քաղաքացիական օրենսդրույցի սկսած իրապետում եմ ուսումնառության շրջանում եւ գործող քաղաքացիական դատավարության օրենսդրույցին հասցել եմ ծանոթանալ։ Եվ ինքն իրավունքը եթե անհրաժեշտ լինի իրացնելու քաղաքացիական դատավարության օրենսդրույցի 175 մոտվարը սահմանված կարգով, ես անպայման կիրացնեմ։ Չէ, ասիկա նման հին ըստերության չկա ներկայացված որպես այդպիսի միջնորդություն լրացնելու առումով։ Չէ, ուստեք չեն ցանկանում, չեն ցանկանում միջնորդություն ներկայացնել, ինչպես մենք միջնորդություն չեն ներկայացնել։ Այո, միջնորդություն ներկայացնում գրավոր 170 հոսվածում վստակ նշված է գրավոր միջնորդություն։ Ուղղակի քանի որ նշված հաստատուցը դիկորոշում հետարության հաստատուցը, դատարանը որոշակի ասպեսիսած հստակեցնելու առումով հարցեր ունեց։ Եթե միջնորդություն պետք է ներկայացվի ձեր կողմից, ապա պետք է դիտարկ ներկայացվի գրավոր տեսքով։ Ուղղակի հստակ պահանջում է։ Եվ դատարանը ըստ էության քննարկման այս հարցը պատասխանարկում է, ապա համար ձեր հայտարարության համաձայն, որ այո, դու միջնորդություն չեք ներկայացնում եւ տվել հաստատուցը նույնպես միջնորդություն չի գրավում, այլ ընդհանուր դիմորոշում է։ Իհարկե, ձեր պեսը որ խոսով հարցունները կալանջում։ Կներեք, եթե դա իրենց
Ենթադրությունը ինչպես իրենք են ասում, դա իրենց կոնտեքստն է։ Եվ մենք այդ հարցը իրենց չեն կարող օգտակար դա իրենց վերլուծությունների արդյունքն է։ Ես ոչ չեմ կարող արգելի դատարան, ես ոչ չեմ կարող։ Ես խնդրում եմ դուք ուշադրություն դարձրեք հայցադիմումի։ Հայցադիմումի առաջին էջում սևով սպիտակի վրա գրված է հետևի արգելի ես ուշադրություն ամեն ինչին դարձնում եմ։ Շատ բայց այս բազմատիպի մասին Պատասխանը Արման Բաբաջանյանն է, ազգային ժողովի 2019 թվականի
օգտվելով դրանից ամենայն ծառայությունները բարձրավոր համաժողովի նախագահի պաշտոնով։ Առաջադրված 600 գարեգի բավարարանի հաստատման իրավունքից։ Հրապարակում հրապարակավ մեղադրել է խոսով Մելիքի Հարությունյանին ապօրինությունների դրսում ուշադրություն դարձել քաղաքապետը ապօրինությունների եւ հանցագործության մեջ։ Մասնավորապես ելույթում նշել է, թե ինքը Խոսով Հարությունյանը հեքերի եւ ջրային ռեսուրսների կառավարման ապօրինի արտոնագիր է ստացել եւ այդ ոլորտում օրինակ հաղթումներ եւ քարանեկատարել։ Սա կոնկրետ միտք է հանրային դատարան։ Եվ ես ուզում եմ նորից կրկնեմ, այսօր ընդունել է, որ հայցադիմումի պատասխանող մեջ բերված պատասխանողի հարցադրումը տարածվում է։ Հանրային դատարանը ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, Արման Բարբաջյանը չի արել այս հարցադրումը ակտենայ իրականությունը չհամապատասխանող քեղաքուված ձևափոխված դեպքերը այս կոնտեքստում նորից են տրվում։ Եթե Խոսով Հարությունյանը զբաղեցրել է տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, եթե պետական համակարգում թարակետ է ներսել, և եթե Խոսով Հարությունյանը ենթագիտակցորեն է կոնտեքստով ընդունում է, որ նկատի ունենալով այն հանգամանքը, որ այս հայտարարությունները թեական դիմում եմ ասել, այսպես ասած, հայցապահանջելու հաստերի համակարգում։ Դեռևս իրականացվել է հոկտեմբերի 17-ի իրական միստումը։ Ինչի կրկնում է հայտարարությունը։ Հիմա ըստ էության այդ որոշակի հետականության գործողությունները համաձայնելով, ընդհանրապես որոշակի այսպես ասած հարցադրում են հայտարարում ունենալ և վերջո ոչ մասնակցող անձանց հետ պետք է քննարկվի գործի լուծման համանշանակությունը հաստերը, այդ կողմնապատկերման տարի ունեցող հաստերը և իրականացման ինտերտակ հաստերի շրջանակը։ Եվ այդ քննարկվի իրականացման պարտականությունը ունի միջև աշխելու հարցը։ Հիմա ագրի հարցով կողմ։ Չկրկնում են, քիչ առաջ է թարգված հրապարակեց, պատասխանում է դեպի հարցը։ Այսինքն ձեր կողմից հարցադրումի դիտված այդ հաստական դրվելն է, դրանենը հրապարակվի, թե պատասխանում Արման Բարբաջյանը հատկանշյուրի ապրիկասում կրիատման նստում
կոնկրետ նշված ուղղությունները ինչ գործողության կամ համաձայնության վերաբերյալ որովհետև հարգելի ներկայացուցիչ հարգելի հարցուհին ես մեկ անգամ կարդամ ձեր ներկայացուցիչ այդ տեղեկությունը ինչպես ասաց։ Հրաձարական մեղադրել Կոսոբ Ալթունյանի ապահովությունների և անձնագործության մեջ մասնավորապես ելույթում ասելով Կոսոբ Ալթունյանը հետերի երկրային ռեսուրսների կառավարման ապահովելու հարցումները ստացել և այդ ողորմությունը օրինակարտումը իրականի կատարել։ այսօր պատասխան
մարդիկ կողմը չի ընդունում եւ հայտնում է որ իրականում արվելա հետեւյալ ռիսկով բառացիորեն գրավոր դեպատասխանում նշված հայտարարությունը եւ այնուհետեւ հարցադրում ուղղված Կարենի Բաղրամյանին։ Հիմա մեր այսպիսի հարց է ապրիլ 18-ի 2018 թվականի Գերման Միսկու Արման Բաբաջյանի կողմից արված է հրապարակային արտահայտությունները եւ ես նայում եմ ես ասած հարցը ուղղելով այդպես է հարցը ելնելիս հարց ուղղելով Կարենի Բաղրամյանին։ Դուք գտնում եք որ նշված ես ասած քննադատական հայտարարությունները ելույթը ուղղված է եղել ձեր հստակորդին։ Դրանք քննադատական ելույթ չի եղել, դրանք ավելի քան կատարված արտահայտություններ են եւ դա դիտարկել որպես քննադատական դիտողություն հրատարակություն ուղղակի հնարավոր չէ, քանի որ ավելի քան հստ արտահայտություն չէ ունենում որ դա եղել է քննադատական ինչ-որ ելույթ։ Այո, իհարկե դա եղել է կոնկրետ արտահայտություն, այդ թվում նաև Աղվան Հովսեփյանի կողքին, նաև Խոսրով Հարությունյանի, քանի որ ըստ էության երբ որ դիտարկում են արտահայտությունը, տեսնում ենք որ այնտեղ վերաբերվել են այնտեղ արտահայտություն են կատարել բարձրաստիճան պաշտոնյաների, պատգամավորների, գեներալների ուղված եւ կոնկրետ այդ պաշտոնյաներից Խոսրով Հարությունյանն ու Աղվան Հովսեփյանը կոնկրետ նշելով անձնավորված հաստական հանգամանքներից ուղված անձի տվյալներ։ Այս պատճառով մենք դա չենք դիտարկում դատողական գնահատական, այլ դա քննադատողական գնահատական, այլ դա դիտարկում ենք կոնկրետ մեղադրանք ուղված Խոսրով Հարությունյանին։ Գեներիկ, այսինքն դուք գիտում եք, որ ըստ էության նշված դիագնոզում այդ հարցադրման ժամանակ կարողաց հրապարակային հայտարարությունները, այդնուամբ դերակատարությունները կոնկրետ ուղղորդին գրել ձեր հստակորդի, այսպես ասած գործունեության, հա՞։ Կոնկրետ նշված իրավահաղթումների, թալանի եւ ապօրինի լիցենզիա ստանալու գործողությունները, այո, ուղղված են եղել Խոսրով Հարությունյանին, քանի որ հաստատված են եղել, քանի որ ավելի քան հստակ նշվել է այ պաշտոնյաները Խոսրով Հարությունյանը եւ շարունակելով Աղան Հովսեփյանի անունը եւ այլ գեներալների անուն չի նշվել բացի Խոսրով Հարությունյանից եւ Աղան Հովսեփյանից, այսինքն մասնավորապես Խոսրով Հարությունյան դա ըստ էության չի կարող դիտարկվել, թե եւ ճանաչել է պատասխանող կողմը ստորակետներով եւ վերջակետներով դատարանի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ ըստ էության դրանք տարբեր նախադասություններ են եւ իրենք կապ չունեն եւ չեն կարող որ մեղադրանքները կոնկրետ վերաբերեն պարոն Հարությունյանին, այդուհանդերձ մեկ անգամ եւս պատասխանելը դատարանի հարցի մանրամասն է։ Ձեր պաշտոնավարման ընթացքում բազմաթիվ նախկին բարձրաստիճան պաշտոնյաների, զինվորականների, ձեր հանձնաժողովը տվել է արտոնանդեր, հեկերի, դրայի ռեսուրսների կառավարման եւ ակնհայտ է, որ այդ ոլորտներում բազմաթիվ հաղթումներ են տեղի ունեցել, թալան է տեղի ունեցել եւ դա ընդհանուր առմամբ ձեր գերալարական հայացքի ներքո եւ մասնակցությամբ ընդհանրապես այդ պաշտոնյաները, այս օրվա Աղան Հովսեփյանը, Խոսրով Հարությունյանը, որևէ ձևով, ինչքան էլ որ մենք փորձենք հայերեն լեզվի իմացությանը ջանք դնելով փորձենք տարանջատել առաջին եւ երկրորդ նախադասությունները, ինչպես փորձել են պատասխանող կողմը անել, հնարավոր չէ, քանի որ ըստ էության գործում առկա ազգային ժողովի լիակումար դիզայնացությունը միապատասխանից է դրա, թե այդ նիստի ընթացքում ինչ արտահայտություն է կատարվել եւ այդ արտահայտությունների շրջանակներում կոնկրետ մեղադրանք է հնչեցվել հենց ինձ վստահորդի Խոսրով Հարությունյանի ուղված այդ
մենք այդ քորոշման դրա դարանի հայացքը ունեն առայն, որ ըստ ընդհանուր եթե ասենք Խոսրով Հարությունյանը Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ընթացքում Հայաստանի Հանրապետությունում թալան է ունեցել, արդյոք դա վերաբերվել է Խոսրով Հարությունյանի թե ոչ, բայց բանը ընդհանուր կողմից հնչեցրած դիր քորոշումը ապացուցում է հաստական համապատասխանը, որ կոնկրետ դեպքում կոնկրետ մեղադրանք առաջադրվել է հենց Խոսրով Հարությունյանին։ Այդ որ ապացուցման դերի դիմակ բանակցությունը պատասխանող կողմը միանշանակ օրենքով սահմանված կարգով պիտի ապացուցի, որ Խոսրով Հարությունյանը ստացել է հեքիաթի ջրային ռեսուրսների կառավարման լիցենզիա, առաջին հերթին դա հետո ծնողականների։ Այդ պատճառով արգենտատրա ձերային հարցադրման, որ արդյոք վերաբերվում է իմ վստահորդին հնչեցված քննադատողական դիրքորոշումը, պնդում եմ, որ հարգենտատան դա քննադատողական դիրքորոշում չէ, այլ արտահայտություն է մեղադրան բարված կոնկրետ իմ վստահորդի ուղղությամբ։ Ուկերը տարբերած որ դա երկու հակադարձություն է, երկու ոչ արդյունքատար հակառակ է, ես ասում եմ, ինչքան է ջանացել է պատասխանող կողմը, դա ստորակետներով եւ վերջակետներով տարանջատել բաժանել նախադասությունների, որպեսզի կարողանա խուսափի պատասխանատվությունից, մեկ այդ հանդերտիշտ նախապատրաստական ուղղում, այնպես էլ արամիստով, նախորմիստով, այնպես էլ հիմա պնդում ենք, որ կետագրական նշանները չեն կարող ուղղակիորեն բացահայտել գործով հաստական համաձայնագրերը, առայն որ Արման Բաբաջանյան ազգային ժողովի իրավաբան նիստում ուղղակիորեն մեղադրել է Խոսրո Հարությունյանի կոնկրետ ապօրինի լիցենզիա ստանալու եւ թալան կազմակերպելու մեջ։ Մենք ամենևին բարախաղի չվերածելով այս ամենը պնդում ենք, որ դա եղել է ուղղակի մեղադրանք հնչեցված Խոսրո Հարությունյանի հասցեին։ Ստերության ոչ թե այսպես ասած հետադրական նշանները հաշվի առնելով կամ հաշվի չառնելով հետադրական հաշվի, ուղղակի ստերության նաև կարևոր է տվյալ արտահայտությունը առած չէ կողմի բացատրությունը, թե ստերության ինչ նպատակ կա հետագոն ձևի հետավորություն ունեցել է, թե ոչ, այլ ոչ թե ճիշտ է ասում, գիտադրական նշան կարևոր է։ Դրության դիտավորության մասին բնականաբար ես կարադառնամ եւ ապացույցների դերի բաշխումից հետո որոշակի հարցադրումներից հետո կցանկանամ ճշտել, այլ որ նպատակ չի ունեցել Խոսրո Հարությունյանը ասում գործի մինչեւ դատական իրավունքի պաշտպանությանը դիմել է ինչպես ուսավոր Հայաստան Կուսակցության նախագահին, այդպես նաև պատգամավորին, առաջին գործով պատասխանողին, նաև ազգային ժողովի նախագահին, որպեսզի արտադատական կարգով, եթե ճուրիմատության արդյունք է եղել այդ արտահայտությունները, շտկվեն եւ ուղղեն գործը չհասնի դատական պաշտպանության որոշակի գործողություններ կատարելու։ Այդուհանդերձ որևէ ձևով Արման Բաբաջանյանը դրա չի արդարացել, դեռ ավելի ես ներկայացնում ապացույցները 2015 թվականի մայիսի 1-ին իր կողմից կատարված հայտարարություններով արտահայտել է կարծիքը, որ ինքը դեռ դրան կանադառնա ու մինչ օրս չի արդարացել։ Այսինքն ըստ էության մենք գտնում ենք, որ հանին վստահողի կողմից բոլոր պատշաճ պաշտոնյային գործողությունները կատարել են իրավունքի պաշտպանության ուղղված մինչև դատական պաշտպանության դիմելը։ Այդուհանդերձ որոշակի հանգամանքներ ընդդեմության այո կներկայացվեն գործի դատականության ընթացքում, եւ քանի որ դա համապատասխանում է գործնականության հաստական հանգամանքներ ավելի մանրամասն կներկայացնեն գործի դատականության ընթացքում, որովհետեւ նախապատրաստական փուլը չծանրաբեռնում դատական ռեժիմի ընթացքում գործածելության քննելու ուղղված համապատասխան գործողություններ կատարելու։ Բայց այնուհանդերձ եթե ինչ որ նոր փաստական հանգամանքների մասին չեմ խոսում, հարգելի դատարան, քաղաքացիական դատավարության նորմերի 170 հոդված։ Հարգելի դատարան, ես նոր փաստական հանգամանքի մասին չեմ խոսում, ես ընդհանրապես ասում եմ, որ գործի փաստական հանգամանքները ավելի հանգամանորեն կներկայացվեն դատականության փուլում, չծանրաբեռնելով դատարանի եւ դատական փուլում արդեն իսկ այն փաստական հանգամանքային փաստերը, որը որ դատարան որոշի եւ որոշի պաշտպանության համաձայնագիր որ կողմը որ բաժնի պետք է ապահով։
հարցի, ըստ էության դրամանությունները որ հաստատական անհամանդի վերաբերյալ դատականության փուլում ապացուցներն են ներկայացրել։ Ապացուցներն են ներկայացրել։ Դայ ասում եմ, ոչ թե հաստատական անհամանդի։ Դի քաղաքական իրավունք ունեն։ Չէ, հիմա փորձում եք հարցաշուները մեկս մյուսին բան չշտել, ասում եք դատականությունը ինձ ապացուցներ։ Դատականության փուլը բանեն։ Դատարանը։ Դայ ասում։ Դուք հարցում եք, հա՞։ Եթե չես հարցի։ Չի ժամանակ։
բանը բարձրանալու են։ Այսինքն դա ստեղծան չեք վիճանում, որ 2018 թվականի դներ 18 թվականի ավելի 18-ին անհավատացումների կողմից արտանյուն ժողովի դիվանական մարտիստո Արագին Բաղանյանի հարցը նշեցրել եւ արել է այսպես ասած որոշակի հայտարարություններ։ Դա չեք վիճանում։ Ներկայացնում եմ ձեր մոտ դա փաստ է, կարծում պատասխանում եմ չէք։ Այո, հիմա դու արգելի հարցոր, ձեր դրավոր բարձրդիմում նշել եք, որ Գարեգին Բաղարյանը ուղված բարձրդիման ժամանակ Արման Բաբաջյանը մասնավորապես իր ելույթում ասել է, թե ինքը Խոսրով Հարությունյանը հետքերի և ջրային ռեսուրսների կառավարման ապօրինի պատրաստումագիր է ստացել և այդ ոլորտում օրինախարտում է և կանոն է կատարել։ Պատասխանողը ներկայացրել է պատասխան, նշված, այսպես ասած, հայտարարության և այդ հարցադրման, այսպես ասած, սկզբից արված է հայտարարությունների ամբողջությամբ վերարտադրելի գրավ պատասխանի մեջ և ինքնիսկինքյան է հայտարարել, որ նման հայտարարություն, թե ինքը դու հետերի և ջրային ռեսուրսների կառավարման ապօրինի արտոնագիր եք ստացել և այդ ոլորտում օրինախաղթումներ և թալան եք կատարել, նման հայտարարություն ձեր գործունեության վերաբերյալ այդ կոնկրետ գործունեությունը չես դրության ոչ թե ամբողջություն։ Հաստերա հայտարարել ձեր գործունեության վերաբերյալ նման, այսպես ասած, ձևով ձեր կողմից ներկայացված այդ հայկական հիմքի շրջանակներ միշտ ասել։ Պարոն դատավոր, ես կարծեմ, թե կարողություն չեմ թողնում հայոց մեզում լավ ընկալելու կամ մեկնաբանելու նվազ կամ տկար կարողություն ունեցող մարդու։ Եկե դարձանակն ենք։ Հիմա այս փորձում կարծեմ ինչ են ասել։ Եթե միտ կարտահայտված է երկու նախադասության։ Առաջին նախադասության մեջ շնդում եմ, որ երկու նախադասություն։ Այո, բայց երկու նախադասություն։ Առաջին նախադասության հիմնական գլխավոր միտքը կանոն նրանում, որ եղել են Պաշտոնյանը, ես շնդում եմ բառացրել, հա, ասեցին։ Ինչու՞։ Լավ, որովհետև բազմաթիվ նախին բարձրաստիճան Պաշտոնյանը էր։ Պաշտոնյանների զինվորական դերի։ Բարձրաստիճան Պաշտոնյանների զինվորական դերի։ Ձեր հանձնաժողովի կողմից նաեւ ես ուղղակի ասեմ, լավ, ես պատմել հեկերի չէ, պատմել արտոնագիր հեկերի ջրային ռեսուրսների կառավարման եւ ակնհայտ է, որ այդ ոլորտում եղել են բազմաթիվ խախտումներ, եղել են ցե թալան։ Ուրեմն իմաստը սա է, եւ դա ընդհանուր հարմար ձեր քաղաքական տեսակետը է մասնակցում։ Այո, իմաստը սա է, ասում եմ ավարտ։ Այո, բայց իմաստը ո՞րն է։ Իմաստը այն է, որ ըստ էության տարտի տարբեր պաշտոնյաներ, բարձրաշան պաշտոնյաների տրվել են ջրային ռեսուրսների կառավարման ակտոնագիր, որ այդ պաշտոնյաների կողմից օգտագործվել է խախտումներ եւ թալա կատարելու համար։ Սա առաջին նախադասության ամբողջ իմաստը։ Բարձրաստիճան պաշտոնյաների տրվել է արտոնագիր, եւ այդ արտոնագիրը այդ պաշտոնյաների կողմից օգտագործվել է ջրային ռեսուրսները ոչ արտոնագիր օգտագործելու կառավարման համար։ Արդյոք ես սխալ եմ մեկնաբանում առաջին նախադասությունը։ Եկեք միացեք հարցերը։ Չէ, սխալ է, թե ոչ, որտեղ էստեղ ամբողջ իմաստը։ Մեր գործընկերը պատասխանով կողմի դաստաբանը ընդհանրապես ասում է, որտեղ է շանգրուխը թափված։ Ահա, հիմա հարց։ Առաջին մտքի կարևորագույն հարցադրումը որն է, որ նախնին պաշտոնյաները ստացել են հեկերի թույլտվություն, արտոնություն, արտոնագիր և այդ արտոնագիրը օգտագործել քաղաքի համար։ Սա հիմնական նպատակն է առաջին նախադասության։ Այո, հիմա շարունակենք։ Ընդունեք ձեր տարբերակը։ Հիմա շարունակենք, շարունակենք։ Այո, օրինակ, այդ պաշտոնյաները, այդ ո՞ր պաշտոնյաները, այն բարձրաշան պաշտոնյաները, որոնք ստացել են թույլտվություն եկելի և թալան են կատարել։ Այն օրինակ, այն պաշտոնյաները, ինչպես Աբան Օսիպյան, Խոսրով Հարությունյան, շարունակում, որոնք առ այսօր
Առայսօր այդ օբյեկտները սեփական ԵՐՆ են, դուք նաուսնեք դու ինչու ինչու կարող եք բացատրել։ Հիմա ես հաց եմ տալիս։ Եթե առաջին մասին ամբողջ իմաստը ազատման, իսկ հաճախումը քաղաքական է։ Ինչի՞։ Քաղաքական է հաճախումը։ Ամբողջ իմաստը կանգնարանում, որ նախկին պաշտոնյաները ստացել են արտոնագիր ջերմեսուտների կառավարման եւ թալանը տեղ ունեցել։ Եվ դրա հիման վրա եւ որպես իմնավորվածքն այ օրինակ այդ պաշտոնյաները Քոսրով Հարությունյան։ Ու վերջում եմ ասում, նա դերևս շարունակում է նրա դոբիկների սեփական օպերը։ Հիմա ասացեք խնդրեմ։ Ես ի՞նչ մտածեցի, ես ի՞նչ տպավորություն տամ ձեզ դրա։ Ես կարող եմ ուժ տպավորություն չտամ։ Ձեզ թվում է ես լեզու չեմ կարող ներկայացնել։ Ձեզ թվում է ես չեմ ունակ, չեմ հասկանա թե ով ինչ ասում։ Եթե դուք ինձ հիմա փորձում եք ապացուցել, որ գիտեք ինչ կա, դուք այնքան ոլորտներ կամ շատ տարբեր պաշտոններ եք զբաղացրել, մենք ընդհանուր ոլորտի մասն ենք, ոչ Ձեր վստահությունը ընդհանուր ոլորտի մասին չէ, դա կոնկրետ բան է դրոս։ Եվ հիմա ձեր խնդիրը պետք է լինի, բարեկամս, ապացուցել, որ ես ունեցել եմ մեկի դուրդություն, ապրանքի եւ օգտագործել եմ։ Հələ թողնա հիմքո չարաշահել եմ թե չէ, դա արդեն միստոր է։ Դուք լավ դեր դարձ եք այդ դաշտը։ Եվ ես ենթադրում եմ, որ դուք եք հավանաբար դրա դեր խնդիր ունեք, բայց ապացուցեք հավանաբար։ Դե դա բան, այս հարցան, այս հարցան ամբողջ մեղքը հենց դրանով բայում է։ Ոչ, եղել են նախկին պաշտոնյաներ, որոնք որ ստացել են, ինչպես, որոնք որ ճաշտոնյաներ, որոնք ստացել են արտոնագիր, հեկերի կառավարման ջերմեսուտի թալանը, թալանել են, այդ թվում օրինակ այդ պաշտոնյանը տվեց իմ անունը։ Հիմա ես հարց եմ տալիս, որ մի բանական մարդու մոտ այս առակապակցություն այս շարժանակը ներկայացնեք, որ նա սկիզբ ինչպես ձեզ չէ ինեգատիվությունը, բայց մամուխի է բանս։ Ինչ կտրվածքով Դարդ մեկ-մեկից բացատրի հավատացի։ Ոչ, լսեք։ Ոչ, հիմա ասեց, դες ձեզ։ Ցույց կորցի ինձ ման համար։ Ինչ փաստ պետք է հավատացի։ Պետք է հավատացեն, որ ես ունեմ հետի չեմ ամիշտ ուծումը, դա ոչ պատմագիր։ Պետք է հավատացեն։ Մնացածը դա ես դա։ Ես ընդհանրում եմ բանը, բայց ես այս պայմանը չեմ տեսնի։ Եվ կարելի է դե վաստերի շրջանակը դիմում եք քննարկում եք։ Լավ, իմ վստահություն իմ հաստատանը կհասնի, բայց ես նա մեր բանը ես։ Ներո, ընդունում եմ։ Ուրեմն նայեք, ես ես երկրում բանոդիկան, բացի հանրապետության նախագահի պաշտոնից, ընդգծում բոլոր պաշտոններն եմ աշխատել։ Բոլոր։ Եվ ապա նա շատ համեստ կյանքով։ Շատ համեստ Որ ես բնակարանն եմ, ես շատ կարծում եմ, դուք կամ ձեր վստահորդը կարանն եք ապրում։ Դուք ո՞ր ձեր բնակարանն եք։ Այսինքն մեզանից յուրաքանչյուրը ապրում է իր ցեղականությունը։ Հեղա։ Ուրեմն ես կտրտում եմ։ Իմ աշխատանքի մեջ կարող են շատ ու շատ հերություններ լինել, որեմալ արժանապատիվ կարելի է դից քննադատել, բայց ես մեղադրել եմ։ Պաշտոնական դիրքը սեփական նպատակներից առայել է նենես ցինը դա բացառոտ։ Դուք դա պետք է ապացուցեք։ Ձեր վստահորդը դա պետք է ապացուցի։ Մնացած զրացումը հետ խոսակցությունները, այ եթե ես ձեզ հարցնեմ, արդյոք երկու թանակ, իհարկե ես ձեզ բարամարցնեմ։ Տեսնու ամեն մեկս անիշանը, այսինքն հետևաբար դուք դա պետք է պատասխանեք։ Գերում ես որ պետք է ապացուցի զույն գործով, որ ունեք այսպես ասած ձեր դրամատերված դեյանից դրամատերված ճյուղի։ Եկելի եմ դրանը, արի արաբական լիցենզիա երկի ճառած Ինչ ասեցի, որ պետք է ապացուցեն, որ դուք ունեք ապացուցում։ Հա, բայց եկեք փաստենք, հայերեն դատարան, եկեք փաստենք, որ իմ անունը այս տեքստի մեջ, այս արտադրության մեջ օգտագործվել է հենց այդ կոնտեքստում։ Եվ իմ հաստատվանի ամբողջ ժամկետը դրան է, որ կոնտեքստում։ Այն կոնտեքստում, որ որպես վարչական նախին վարչական պաշտոնյան նա օգտվել է այդ հավանաբար դրել դա ընդդանուր ստացել օգտվել է արտոնագիր ստանալու հնարավորությունից եւ ցավը համառում հնարավորություն։ Ես եմ ասում։ Հիմա ըստ էության այստեղ խոսքը միայն գրամասն է, երես շուտ կապվում բարոն դատավոր, դուք կամ որևէ մեկը ներկայացնողներից բանական արգումենտներ ու ասացի կարող եմ ներշել։ Ես ես բաց ասեցի։ Մարդը հղում է կատարում իր առաջին օգտում, հղում է կատարում գլխավոր իմաստն է, որ կան պաշտոնյաները նախկին բարձրաստիճան, որոնք ստացել են արտոնագիր եւ հետերինս եւ չարաշահումներ ու թալանները, եւ որպես ասացի հիմնավորում, այ օրինակ
նախին պաշտոնը խոսում պաշտոնը։ Ասացի հիմնավորման դա է սա բերում։ Հիմա նրանք դա պետք է ապացեն։ Այսինքն եթե դա չի ապացում, ապա սա ձերբակ կամ դրիդայից։ Առաջի նախադասությունը ըստ էության վերացական առաջացա, ըստ էության վերացական, բայց ավելի կոնկրետ կարելի է մեկնաբանել։ Դե ան չի նշել։ Լսեք, առաջի նախադասությունը անցանկացած խոսք ունի պատմված կերպ։ Առաջի նախադասությունը հստում է հիմնական գաղափարն է տրվում, երկրորդ մասում դերում է այդ գաղափարը հիմնադրող փաստեր։ Երկրորդ նախադասության որպես առաջին նախադասության հիմնավորում պատգամավորը հրապարակում է անուն նախկին բարձրացիական պաշտոնյայի, որով ապացուն է հավասիք, ուզում եք եթե դուք ուզում եք հարցնեք, որ պաշտոնյա ասում, ահա, այն պաշտոնյա, որ սրան մասին է խոսքը։ Այսինքն առաջին նախադասության ըստ էության դա Արման Բաբաջանյանի ձեզ նրա գնահատողական դատողությունն է։ Շատ իրականությանը չի անպատասխանում,
Եվ դու գտնում ես, որ դրանով ձեզ զրպարտել են, եւ այդ բարձերը ինքնական իմ գործով ապացուցում են։